Որ ձեզ խաղերից մի քիչ կտրենք, ձեզ շատ չեք նեղանա մեզանից։ Չէ, ինչի՞ պետք է նեղանա։ Լեւոն Պետրոսյանի Տեր-Պետրոսյանի կուսակցության, հա, ու ասեմ, մեխը մեր նախընտրական ծրագրի դա Իրանի հետ երկաթուղու կառուցումն է, հա, որը Գագարինից պիտի գա Զանգեզուրով դեպի Բայց մեր սերունդը դրան չի հասցրել։ Դա 5-ից 7 տարվա մեջ կարելի է կառուցել։ Փաշինյանը 2019 թվին տարավ մեզ դեպի պատերազմ։ Իր առաջ դրել էին պլան, ասել էին 5-ը շրջանը պիտի տաս, Ղարաբաղը Լաչինով, Քելբաջարով պահես։ Ինքը ասաց չէ, գնաց Ստեփանակերտ մտավ, ասաց Արցախը Հայաստանը է վերջ։ Ոնց է Լեւոն Պետրոսյանը ռուսուն ոնց է։ Լավ է, քո այ քո նման մոտավորապես։ Դուք քաղաքացի եք։ Քաղաքացի, ցավոք։ Հա, ուղղակի ուշ եք դիմել, արդեն, այ տեսեք, կարող է պոտենցիալ ընտրող կորցրինք էլի։ Երկաթուղու կառուցման այդ նախագիծը ունենք, որ Գագարինից պիտի Զանգեզուրով գա, Մեղրիով, դեպի Ագարակ ու արդեն գնա դեպի Իրան, որը մենք համարում ենք, որ սոցիալ-տնտեսական զարգացման լավ գործիք պիտի դառնա։ Երկաթուղի։ Այսինքն դու ստեղ կարողանալու ես պոեզդ նստես, գնաս Երևան, կամ կարողանալու ես ապրանքը տանես Երևան։ Երևանը կապում ենք երկաթուղով, Սյունիքով, Մեղրի, Ագարակ ու դեպի Իրան։ Գիծը չկա, ոնց է։ Այնտեղից էլ հետո Թաբրիզ դեպի կամ ասենք պիտի այն ափով գնաս դեպի Ջուլֆա ու տենց մտնես։ Լևոն Զուրաբյան, Հայ ազգային կոնգրեսի վարչապետի թեկնածու։ Շատ ուրախ եմ փոխադարձ։ Դե ծանոթացեք մեր ծրագրի հետ։ Մեխը հենց Ագարակով երկաթուղու կառուցումն է դեպի Իրան։ Ես կարծում եմ Ագարակը կդառնա շատ լուրջ կենտրոն, եթե այդ ծրագիրը իրականացվի։ Նաև մենք դրա անունը դրել ենք խաղաղության երկաթուղի, որտեղ դա նաև երաշխիք է դառնում խաղաղության և որ Ադրբեջանը մեր վրա չի կարողանա արդեն ճնշումներ գործադրել, էլի։ Այսինքն Ագարակը պիտի դառնա դարպասը այդ երկաթուղու դեպի Իրան։ Մեղրի Ագարակ ու հետո դեպի Իրան։ Ու սա շատ կարևոր բան է և խաղաղության համար, և տնտեսական զարգացման համար։